Բարձրացեց ստե բլեդիտ գեյմերում հերետանորից համոն։ Բարև բոլորին։ Ու Ժորջան, նախքան մեր վիդեոյին ասել են, նշան, որ բաժարթագրվեք Dark Eldar Aliki-ին, ասել են, որ Aliki սիլկեն կլինի Ապիսանյայում, Aliki-ը նորաստեղծա ու օկտատերը դեռ նկարելա 3 վիդեո, ու դեռ շարունակվելու է այս վիդեոները, դե ինչ, սեղմեք պատպիսացան նշանին, սեղմեք զանգակին, դե ինչ, հիմա ասնենք մեր հիմնական վիդեոյին։ Համ ուզում ես դու ասա։ Չէ, ես խաղից բան շատ բան չգիտեմ։ Լավ, ոչ, այսօր խաղալու ենք Clash Royale համո հետ։ 2v2, ասեմ տակտիկա ենք մշակե։ Տակտիկեն է խաղի ընթացքում կասենք։ Հզոր տակտիկա է, սա պիտի մեռնեմ պրոստո։ Ահա։ Էսա մյա ցաստավս ցույց տամ, էսա։ 8-րդ արենայում ասեմ, ես էս ցաստավս, խոգեմ դրե։ Ածկայա բաշնյա, Վալկիրիա, Զապ, Շար, Յարես, 5-ատ մինյոն, Արդա մինյոնով, մեկ էլ Տորնադո։ Ոբշեմ, դե ինչ, համ, էսա հրավիրեմ կայնի, էսա։ Իսկ ես էս խաղը այդքան շատ չեմ խաղացել, ուրեմն որ 5-րդ արենա եմ մնացել։ Այն հարավարեցի ընթունի, համ։ Ընթունեցի։ Всё։ Իմա, էսա քո ցաստավը տենամ։ Դավայ, պտի կրենք։ Փորձենք։ 9-րդ արենայում ենք, քո ցաստավը վատը չի, ահա, նորմալ է։ Ոչ։ Չէ, հիմա պեչի դնի։ Այն, ես հիմա ստեյջ շառ եմ գցե։ Այն շառ եմ գցե։ Ստեյս, ածկայա բաշնակը դնեմ ստեյ։ Չէ, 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 դնես, չէ, դնես արում ես գուլետ։ Բանավը։ Սպաս, մնակ սպան ես գուլետի, տորնադո չունես, չէ։ Չէ, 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 սպասի, չսպասի, լե չանես, չանես, չանես։ Դո իմն է լծվի, որ անենք, չէ, հելի չգցես։ Խոգ ենք մի անգամից գցում։ Դիշ։ Օրա։ Վախ ես սրանց։ Դիլա չունես։ Չէ, զապա։ Ձախի վրից բան գցի։ Ես վեց մայն կարաս թողես։ Որս չուժը են խաղում։ Լավ են խաղում են, հա։ Քիչ արդա մինյոնը դրեցիր, հա նա։ Ու կարծքը չի պրկի։ Է, լուչ կպրկիր, նստեն այսաք բաշնյակյան կտարան։ Լավ, ոպշեն։ Լավ կպաշտպանենք, ինչ ասեմ։ Մենք պիտի հարցակենք, չպիտի պաշտպանենք։ Ահա գցեցին իրաց արմյա սկիլետը, լավը։ Վայ ես սրանց, արա տորնադոյի վրենքցում, որ հետ քաշեր։ Մեզ տիլաները պետք հաստատ։ Կայնի հլը, ստեղ կալոտ ու մի բան դիտես, ես ես խաղը մի քանի տարի առաջ էի խաղում։ Հալա ոչ կապ չունի, կապ չունի։ Ոբշեմ, ստրելան գցեցի, տորնադոն մնա։ Համ ուզում ես Յարեսցի հանեմ, դու քո Յարեսցով կմնաս։ Լուրջ է ստեղ ուրիշ կալ կարտա դերեմ հլը կայնի։ Աշկես, դու ինձ ես խաղը ավելի շատ ես խացի, դու կարաս մի բան չի ասես, որ սա լսեն այդ տակտիկան իմանան։ Բայց ինչ ասեմ, ինչու ասելու բանը չկա ստե որ ասեմ։ Չէ, պրինց չէ, ստե գիգանտսկի սկիլետ։ Դերվի։ Համ ես իմ շառը հանում եմ։ Հա, ոչ։ Всё։ Հրավիրեց ընթունի։ Շուտ ընթունի, ուրիշը չընթունի։ Ընթունեց։ Հա, տեսա։ Ահա, Ժորժը մորած տակտիկա, ասեմ պիտի խոգեր գցենք, շառեր գցենք, Յարեսկ դնենք։ Ու այդպես համուն ասել տակտիկան, ասում եմ լավն է։
Սպասի, հանգիստ, բան չտնես։ Սե։ Համետխին բանի վրա դրեցիր մինիոններիտ։ Սխալ ես էլ էրան։ Չէ, դիր։ Չէ, չկա։ Մի բան դիրը տե, շուտ արմյասկիլ էտ գցի, սպասի, դիր։ Թո սպան են պեկայի, ահան։ Սյո, ես տստրելակը պահեմ, Սյո, ավը լավ ես, զամարոշկը սպան է զարդհեմ, սպաս էլ է բար կարաշ չտնես, վայ ես սրանց, մի բան կցի, վեծմա, վեծմա շուտ կցի, վեծմա է, Ընտի բար։ Ոնց եմ զեզվում ահան։ Արա, վեծ մա կցեց։ Արա, ես դրան շվեմ ասը։ Ահան, անտիրա, անտիրա, թեք։ Կավ է, հասրա, հասրա։ Արա, չո հասրեց։ Հինան դեր արմյաս կիլետը դիտ, բանի, նրա կող կտի արմյաս կիլետը դնեիս։ Տորնադը, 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 նա ինչ եմ անում։ Վայ ես սրա, շուտ ստեր մի բանքցի, շուտ արա, դիշ։ Կրվում ենք, բայց ոչ ինչ, առա կրվոնք, առա էլի, չէ համ կայն եսի, ես վատ սաստավա, փոխում եմ, ստացվեց ես կայն, դու էլ քո սաստավը փոխի, ստեղ բան պրինց դնեմ, կայն իմ առաջ սաստավ, դե իմ այն չուզում ես դի իր, այս սաստավը եմ ես խաղալու, Կարաս նույնը թող ես, եթե կուզես, հրավիրում եմ։ Լավ կել արը ենք բրանով չխաղանք, չի լում։ Հա, չել։ Առաջ էր լինում էր, իմա չէ։ Տես արս աստավս։ Հա, էլիտնի ներիս ես դրել։ Հա։ Ես ռայջ ունեմ կոգտար, Հող որ իշկեք կյանք տորվ։ Լավ դա ունեմ։ Նայ, ստեղ սենց հանենք։ Չէ, չէ, մի թող վալ, դրա չթող ես։ Աստեղ մի բան, զապ ունեմ ես։ Արա վայի ես սրա։ Չէ, վալ դրա չտնես։ Հլը չտնես, հլը չէ, թոքրակի նոր դիր, դիր դ Եսի գնեմ։ Դիր, դիր, դիր շուտ, դիր, ուսացը։ Նա չչարդում։ Նա աստելան էլ գում եմ։ Կարաս կցես։ Կցի, կցի շուտ, կցի։ Դիր։ Սյո։ Ահան, ահան։ Ահան, ջոգիր։ Սյո, ինչ ուր, հալա, վտեղ ես բանքը կցեմ, զապ մեկ էլ լը բան, ոչ կա։ Ալացում է, լացում է։ Լավ, հիմա կայնի, գիգանցկի սկիլ ետ կարել ադնել, հետևից ոտ լինի դուղ։ Դիր, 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 դիր,
Սո։ Լավը Վալկիրիայինը կտավ։ Որը քժվացին էսի գցելով։ Այն 4 կյանք մնաց։ Բայց ի՞նչ։ Այս շատսը։ Սո։ Այո։ Մենք չտուն ենք մերջ արդեն։ Չեմ կարա։ Ինքը բան ունի, ռակետա ունի, ռակետա կգցիկը ջարդի ունա։ Հա, պաշտպան ես տեղ։ Ինչ երկ դեզ ուն հարձակում։ Սյո։ Այնիլ, մագը թող մնա։ Հրակի տան գցի է ծրա ես սրա։ Ստե հետևից մի բան գցի սրա։ Դիր շուտ դիր, ամը շուտ։ Ничего. Ничего хаотин. Лав, левор эса. Ничелка? Ха, эса ставо левор. Я. Ло, реванш ем тве. Вонцо нормал эр. Вонцо, чморан эс лети. Ха. Екор тарна, сранк 4 тури вин менг 7 инг. Лав, вообще. Аран артара. Այսի գցենք ստեղ։ Սլավ չեմ ավ։ Արա։ Չուտ։ Հրկեց եք կանդը։ Նորմալ ավոչ։ Դրան թողում։ Չէ։ Կամ էլ հա դիր։ Հալախ մերը։ Դիր։ Այս եմ սրաս տակցիկան է։ Արա այդ, ամբոլությունը որ չանեց։ Ոչ ինչ ես եմ ում։ Ոխ հորը։ Մենակ չկպնի, լավ կրծանք։ Հելեք այն է, հելեք հոլով, բայց իզուր կցիր։ Որոս դե չէի տեսի, ոչ։ Հա, մի անգամ կպավ բան, շարիք։ Հա, տեսա։ Ենա, մուշկի ծեր ես ակսպանը։ Ինչոր ռակետա բահմանչում ես։ Չէ, չսպանեց։ Լավ կսպանը։ Esa strela je kcel. Halav. Davaj. Օրո, ոնը լավ կացան։ Սպաս հելը մի դիր, չտունես, այն ունա դիր։ Ոխ, օրո։ Արը չէ չանես։ Չտրակ ես։
հան։ Համ շուտ իրա այս կողքի բաշնի վրա կենտրոնացի։ Կողքի բաշնյայի։ Դիշ։ Դիր, դիր շուտ։ Արա չտրա, քյուց, չթողես։ Արան դե դիր խիսը տե դինում, արա ստրելակցեց։ Դիր չի ճարդի մնում, իսկ էին ճարդին կովր էր։ Մի ատել։ Արա, չիշտ աժան ասա։ Հա չէ։ Պրոստը նորմալ։ Նորմալ սաստավ, ոչ թե անհնար, պրոստը չեն կարում հելը որ։ Հիմ այլ ես վիդյոյի վաղթ լավ չստաց։ Լավ ոպշը։ Դիր, դիր շուտ կցի, բանը տկցի, յարսը տկցի։ Չես չպետ։ Համ խեսը տե դինում, տենում ես ընդե արձակնում դինդը դնեիս։ Հլը տես ընդե ինչ ատատանում, սխալ է սխալում։ Դե գիրես է սխալում աղցակի։ Այսի ֆայմելու խաղա, մաստերի խաղ չի։ Դու գիտես, ես ֆայմ չունեմ։ Դա լավ է լիս։ Շկալ եմ արա։ Ես չի շարա տատավում, դավայս։ Սը։ Հիցի շուտ։ Ես տնը։ Չէ, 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 չէ։ Պեչ, պեչի, սը կսպանը։ Եսի ձև չկապ տիկրենք, սպասի չտնես հլը, այստե մի բանք ծի։ Վախորա։ Ձեզ ձեզ, ձեզ ձեզ ձեզ։ Յարս, յարս գցի, չունես։ Չունեմ։ Լավ գրեցինք ապխային։ Սեսի վերջապես գրինք։ Այո։ Այստա շատ հեշտ խաղեր։ Այս մեկը լավ կրացինք։ Դավ էլի հրավիրեցի։ Ինչ անենք, հինգը։ Հինգը կարոնը մնաց։ Հավաքենք կարլովսկին բացենք, գցնենք վիդյո։ Նա, հիմա սկսենք։ Իրանք էլի 8-րդ լևլ են։ Այդի կապ չունի։ Արա, ուշաց է ժոգիս։ Կցի շուտ։ Բավան տիրա։ Նորմալ ախլ է։ Բորնի հիցր է։ Ու ես էլ ունեմ։ Ահա, արավրը կպավ միատ։ Մերը պտելնի բաշնի։ Վախ։ Դիր, դիր, դիր։ Վոյ ես սրա։ Վախ արա։ Շուտ ես կցի։ Չէ, չէ, ոհը լավ պծանք, ալավ մեկ այս ենց էլ ճարդեց։ Չոգիր են ա, բոնբոլ ուրի վրամը համեց։ Թո, ես պիտի դնեի, վախ։ Լավ գոնե կալդրում ես պանը ձեր հետ։ Սյո։ Դիր, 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 դիր։ Ասպաս մի գանը, ինգրում։
Այդ դու լավն էր։ Ոնց էլ կպոս։ Հա չէ։ Էլ էդի վարդներ ինգցում։ Սյո կրինք համերը։ Սյո կրինք է, սյո կրինք։ Եա։ Չկրինք։ Ես է սախ կրինք։ Չտուն է սխեղ դնում։ Այդ հանդը մերի գոմբ պարձի։ Սյո։ Սարկեց իմ բաշում։ Ես կուկ առունա մնեց։ Ես այս կուկ առունա է հավակենք։ Չոտկի ալը որսա։ Հա։ Նա ես այս գյոցորդ լևրան ու մեզ կրելու են։ Լևն իչ կապ ունի։ Խաղացողը ծակախված։ Մեծ։ Նա եվ շատ իր յարս ձեզ կցել ու շատ իր։ Պատրաստվի։ Ոյ ես սրա։ Լավ չեղա վարա։ Քցի, քցի։ Լավ կրծանք։ Սյո։ Միատ օգնին դուխի համոր տորնադո գցեց։ Չէ, չէ, չտնես, չտնես, ոչ իմար չտնես, հիմա նա ինչ են կանում։ Դու ոտեղ պաշպանություն գցի, պեկադիր, ալավ, ճիշտա, ընտիրա, ալա, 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 համբանություն։ Ես Սրա շատ լավա։ Ես պաշմայց ուղ կրած։ Շատ լավա։ Ես այս սրանիք սպանում։ Ինչ դնեմ, ունեմ շար, ենի ու ենի։ Դավայ, ես, կայնի, լը բանչ դնես, բանչ դնես, որը։ Չէ, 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 չան ես կես բան։ Ադը, ես գուշացրել, չուտասը։ Վող, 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 տանան, անա բաշնյան։ Հալավ բան չկա, դու կրենք, կցի պտի կցիր։ Նա հետ կցիր։ Դավայ, նա ինչ է կանում։ Դիր, դիր, դի ինչ ունես, չունես, աղ կցի։ Ընտի դա։ Հասի, հասի։ Ահեմ սյո, տարանք կացի։ Ոխ։ Սյո։ Չշտա։ Շատ լավա։ Ադս չէ զես բան իշքան էլ իկսի հանում։ Չորս։ Չորս էլ իկսի հանումցա։ Դա գիտեմ ունե։ Ես կո մասի չիրեց։ Հա։ Ստե բան կարաս կցես։ Են ու տեն ու։ Ասա ես տես հայս կտնեմ, արխայն։ Վոյ ես իշ կազան կտրվորը։ Որը չտող ես, չտող ես խպի։ Ոյ, արանով,
Ու դուք ես կամ լիցու ու ենք հաղարկենը դնում են մեկին։ Դե արա գանում է էլի։ Լավ էնա մի կարոնա մնաց, մի կարոնա էլ անենք, պրծնենք, որա լավ։ Ենի եթե կարոնա։ Ենա։ Լավ այդ։ Առաջի արենա, իսկ հեն ես արենաները սենց ըլում։ Ինչ ունես, տավ է շար կարաս գցես։ Բայց զելիք զելա չունեն։ Քոսի գնես է ձախուրից է այն ստեղ փող։ Դնեմ։ Հա։ Ֆոնդի քիլը, քիչ չտնա բայց մեռը։ Ավելի դու։ Էդի ես դրեցի։ Քոքին։ Քոքի դե մեռնի, սա կտրացի դե մեռնի։ Չի չնի դու, ան այն դեքցի։ Ռոքի ես ես։ Тут ты где стоит? Стой. Это ворты уже меня калали. Ты. Ух ты. Вайяра. Դուք դինդեր ու խարապես պաշտպանեիք։ Ոչ մագը բան չէ։ Յա։ Փոխորա։ Դու շուտ արա դիս։ Դիր։ Համոչ է սան։ Սպորտը ոչ էլ ուժեղ դեն չի։ Բան սխալ է սխալ։ Դու ի՞նչ ես սխալի ոչ։ Այդ պրոն կապչուն ես չես որ պրոն։ Ավա մեր երկու բաշնյա տարել են։ Պաշպան ենք։ Հա, կպաշպան եմ, դու արձակվի։ Քո ես տկեցեմ։ Ֆոլ։ Ընդ դա արա լավ։ Սուժը խաղա։ Արտաս վարքեն մնաց։ Ֆոլ։ Շուտ արդեն յարսը։ Դիվ, դիվ։ Հասնում էր է։ Դե հիմա ասենք խի քարտը։ Մի երկու վարքյան էր մնում։ Լավ, ոնց որ հեսա Կարլևսկի սունդուկը բացենք ու բացենք վիդեո։ Քո կարծիքով լավ մը գտա։ Ես արդեն բացնեմ ու չէ։ Մարտիրա, ռակետա միատ։ Էշուցի։ Միլիոն ֆուշկա։ Էշուցի։ Լավ, դե ժողովուրդ ջան։ Շնորհակալություն դիտման համար, գրանցվում եք մեր էջում, այս սրա համար լայքեր պետք չի, մենք երբ որ ուզենք կարանք նկարենք այս վիդեոն, դե ինչ, հաջողություն։ Տեսչուք։